Samos ut yev 34. Ով դեր մեր դերը Ինչ փարավոր է քո անունդ բոլոր երկրի վրա Որ քո փառքդ երկինքներեն վեր թրիր Մանգանց ու գատնգեր դղայոց սփեռնով Քովություն գադարեցիր Քո թշնամիներուդ համար Որբեսի թշնամին ու վրեժ խնդիրը լրացնես Երբ տեսնեմ երկինքը, քո մադերուտ գործը, լուսին ու աստղերը, որոնք թուն հաստատեցիր, մարդը ինչ է, որ զանգագի հիշես, կամ մարդու որդին, որ անոր այցելություն գնես. Քիչ մը վարեր իր զանգը հրեշտակներեն, Փառքով ու պատվով բսակեցիր զանգը, Ու ցերկերուդ գործերուն վրա իշխան թրիր զանիգա։ Ամեն բան անոր ոտքին տակ թրիր։ Բոլոր ոչխարները ու արջարները, նաև վայրենի անասունները, երկինքի թռչունները ու ձովուն ցուգերը, և ինչ որ ձովու ճամփաներու մեջ կբդդի, ամեն բան անոր ոտքին տակ թրիր։ Ով դեր, մեր դերը, ինչ փարավոր է քո անունդ բոլոր երկրի վրա։ Ամեն ժամանակ դերը պիտի քովեմ, անոր քովությունը միշտ իմ պերանս պիտի լա, իմ անձս դերոչմով պիտի բարձի, խոնարները պիտի լսեն, Եվ ուրախ լան, ինձի հետ դերը մեծուցեք, ու մեկ դեղ պարսրացնենք անոր անունը։ Դերը պնդրեցի ու ինձի պատասխան դվավ, և իմ ամեն երգյուղները սիս պրգեց։ Անոր նայեցան ու լույս արին, և անոնց երեսները չամըցան։ Այս աղկադը ահագեց ու դերը լսեց անոր, և զանիգա իր բոլոր նեղություններեն պրգեց։ Տերոջ հրեշտակը իր պանագը անգե վաղցոներուն չորս կոմը գտնե, ուզանոնք կազադե։ Ճաշագեցեք ու դեսեք տե դերը պարի է, երանի այմ արդուն, ոն անոր գհուսա։